Ախպեր, դեղինը ուտ։ Կանաչը 9-ը։ Կապուտը 10։ Լավ, ախ։ Կապուտը 10։ Դեղինը ի՞նչ խոսում։ Կապուտը ընդեր խաղաց ապուտ։ Թերս։ Ի՞նչ է բույը։ 9-ը։ Այսի թերսըս։ Ա, ներող եք տղեկ ջան, ես գործեր ունեմ ախպեր։ Ոյնի սպա։ Toyota Corolla։ Գործեր բերեմ բաքեսի, ծորջու բերեմ ապյունից, աստեր բերեմ երկրքիր ջան, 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 ասուր մարալ կես համար, ոչ կնուն է ոչ դատար, երեք եմ սրտան դա։ Toyota Corolla, այսօր նկարում ենք Toyota Corolla, անմահության գագաթնակետը, ոստիկանության նախորդ մեքենան ու գործարանային շատ վատ սալոնով ավտո։ Toyota Corolla-ն արսել արտադրվել 1966 թվականից, ունի 57 տարվա պատմություն ու մինչև այսօր արտադրվել է 50 միլիոն հատ ավտո։ Ոնց է Rolls-Royce-ն կես տարի է տրվում, որ այդ ավտոն սարքեն, այնց է Corolla-ն, 13 ժամում ընդամենը սարքվեն, 13 ժամ։ Մեր մոտ 2012 թիվ Corolla, որը 10-րդ սերունդ restyle-ն է, դե շատ հետարքիր ավտո է, չգիտեմ ինքը դաժե կոմպլեկտացիաներ ունի թե չէ, բայց ընդհանուր ահավոր հետարքիր մեքենա է։ Կարևոր հյուրեր են եկել ես Ճապոնիայից։ Բարև ձեզ։ Ինչ կարծիք եք այս մեքենայի մասին։ Բարև ձեզ։ Նորմալ կարծիք եմ։ Մերսի, շատ-շատ ճիշտ է, շատ կարևոր կարծիք էր։ 2023 թվականի փետրվարի 14-ին մահացավ Toyota-ի տնօրենը, Շոիչիրո Toyota-ն։ Եկեք մի րոպե հարկենք իր հիշատակը։ Ախպեր, մոտորի զյուղը փոխեմ։ Ախպեր, ոչ, ես տանը 5 լիտրանոցով ready յուղեր ունեմ, կարանք բերենք, լցենք։ Արա չի ready-ն charge-ը վերջերս վայկը լցես, դի մոտորը բանը լցես։ Ճակիկ դաժե շունը գնաց։ Toyota Corolla-ն իմ համար լրիվ ճապոնական պրիորան է, նույն տիպ ավտո է, պրոստը դա ճապոնական։ Իհարկե իրան չես կարա իջես ասես զանիժնի սարքես, բայց դա ինքը սովորական ըստ պրոստը ավտո, այտենսի կոչվի պրոստը ավտո։ Դե բոլորըտե գիտեք, ես Toyota-ի ֆանատ եմ, մասնավորապես Camry-ի, ամենաաշխարհի ամենալավ ավտո, ամենասիրուն ավտոից։ Դե Corolla-ն իր փոքր տեսակն է, ինչ կարա ավելի լավ լինի։ Դե լավ, ում եմ խափում, դիզայնից ինչ կարելի ասեմ, ինքը շատ լոքշ դիզայն ունի, միակ սիրուն կուզովը Corolla-ի, դա էլ լեգենդար Toyota AI 86 Corolla-ն է, որը դաժե կա Need for Speed Underground 2-ում, ու ուզում եմ հասկանալ ո՞նց է այդ կուպե սպորտային ավտոն դարավ էս։ Ինչպիսի մարդիկ են մեզ մոտենում։ Բարև ձեզ։ Դուք յուղը փոխեցիք, որ գնացեք, աթացը գնացել էր։ Չէ։ Ինչ կասեք այս մեքենայի մասին, բայց Ford-ի մասին չէ։ Camry, հա։ Համարի աշխարհի ամենալավ ավտոին նմանապես։ Մեոր նմանա լավ ավտոին աշխարհի, ուրեմն էլի լավն է, էլի։ Այսօր տրամադրություն չունեք։ Ս Ford-ը է, ախպերս, ի՞նչ է։ Հա, նորայի ոքինը, լավ, սյո։ Այս մեքենան, այս կուզովում ու շատ կուզովները միջև սրանից առաջ լինում է մենակ սեդան, իսկ 2018 թվականից, որ արդեն լղոզած բանսած կուզով է, լինում է ի՞նչ։ Դե ինձ թվում է կարա լինի ունիվերսալ, ինչու՞ չէ, նաև hatchback։ Ճիշտ է։ Մենք հատուկ հրավիրել ենք Ճապոնիայից Toyota-ի գլխավոր դիզայներին Նարուտո Ուզամակին։ Բարև ձեզ։ Խնդրեմ ասել, ինչու է հենց այս մեքենայի դիզայնը այսպեսին ընտրել։ Մենք ի սկզբանե թիմով պլանավորել էինք ստանալ հնարավորինս մինիմալիստական դիզայն, ուղղակի ցունամի տեղի ունեցավ Ճապոնիայում ու աշխատանքները դադարեցվեցին, մենք էլ չէինք աշխատում, տեղափոխվեցինք Հայաստանի նյութ մասիվ ու կիսատ մնաց մեքենան, թողարկվեց այս տեսքով ու միևնույնն է ինքը շատ գեղեցիկ ստացվեց։ Շնորհակալություն շատ։ Որի գալու։ Այս մեքենայի բարձրությունը 147 մմ է, դա ի սկզբանե ինքը ներդարոժնիկ պետք է ամենագնաս պետք է լիներ, նույն դա չափերի համար իր կարճ բազայի համար հերիք է։ Մեքենայի քաշը շատ քիչ է, 1270, ընդամենը 1270 կիլոգրամ, նույնքան փոքր մեքենա, բայց սրա համար 1-2 տոննա շատ քիչ է։ Մենք հրավիրել ենք Յոկոհամայի գլխավոր տնօրենին, Յոջի Յամամոտոին, բարձրես։ Ես հա։ Բարը չասեց բրիտամ, այնքան զայնարկություն էր։ Բարձես։ Ուշու։ Ինչ կասեք մեքենայի ակերի մասին։ Եկեք կլնի բփզենք, շնորհակալություն։ Լիշոպա լա հաու հաշա լա հակերոբա հա 205 55 56 վոլա։ Ուշու լա բա հալա հապուշնա ալա հոպո։
իսկ տորմուսների մասին ինչ կասեք, էսի դպարծը դիսկա, դիսկա, հետո կարող է զարմանալ դուք։ Ոչ, բայց դա գավնո հալա փշուպոլ, էլ հալա փշուպո հալա։ Բանես արա բերեմ մեծ խոսում։ Ոնց հասկացանք բարաբանի տորզն, շնորհակալություն շատ ծակումով Պարսիկ, Յոկոհամայի տնորեն, Յոջի Յամամոտո։ Հաջողություն։ Իսկ հիմա խոսում ենք կարևոր բանից, երևի մոտորն է հետ, ես դե առաջին պապիկից բացում եմ մի անգամ իսկ, բայց լավա ձեռը շջարտեց։ Easy։ Վերջին անգամ երբ ես յուղ փոխե։ 3 օր առաջ կապոտը բացվել է իր ուրեմն, տակ մինիմում։ Дорогой дневник, мне не подобрать слов, чтобы описать боль и унижение, которые я испытал сегодня. Моя жизнь поломана навсегда. Շատ հարմար է սարկած էս ամեն ինչը։ Կա 3 տիպ մոտոր, հենց նոր բարձրացի 3-րդ տիպի մասին, 1.4 դիզել, որի մասին միանգամից մոռանում ենք, կա 2.4 նոց մոտոր, որը քիչ է հանդիպում Camry-ի յուղուտող մոտորը, ու 1.8-ը։ 2 ZR FJ, համարը 2 JZ GT-ի է։ Նույն պլյուս մինուս նույն ձիաուժն է։ Այստեղ շարային 4 մխոց, 1.8 լիտր ասեց, 132 ձի ցերեկը, 133 ձի գիշերը եւ 174 նյուտոն մետր։ Ինչ կարելի ասել մոտորի մասին, դե անվերջ մոտորը, լավ մոտորը, բողոքներ չկային, որ մոտորը քշում են։ Ու ամենահետարքիրը, խիա էս ռեզինքն, այսքան քիչ, այսքան քիչ, տակի ռեզինքն ծերից ծեր է գալի, այսքան, այսքան քիչ, մի հատ որ խնդրեմ կասեք։ Փորձել ենք խնայել ռեզինը։ Շնորհակալություն, շատ ինֆորմատիվ էր, մերսի շատ։ Պես նշեցինք աշխատանքները գիսատ են մնացել։ Կարոպկայի մասին է խոսանք, դորես թայլը շատ սխալ կարոպկա էր, խիեր սխալ, որտեվ ռոբոտ էր, շատ վատ կարոպկա էր, ասում ես ավտոմատով ռոբոտով են, երկու անգամ ավելի էժան են, քան թե ավտոմատով, իսկ սրա վրա սովորական ավտոմատ 5 բարի, բայց ընդհանրապես 4 կորուստանոց, բայց անվերջ։ Եվ իհարկե խոսում ենք ռեզինկեքից, սկսենք հետևի դռնից, նորմալ է, դա Toyota է, այդ Toyota Silla Управляй мечтой։ Դեմն ենք նայում, Elif Krug գալիս է, Krug գալիս է, ակուրատ է, լավ, ես այս անգամ ես գոհեմ, այս անգամ վատ չի։ Ես խնդրում եմ նկարվեմ 6 հոգի ինձնը։ Իմ կարծիքով բոլորին շատ հետաքրքիր է այս մեքենայի մեջի տեղը, ոնց է իր մեջ տեղանում։ Իմ բոլորը ասեմ միջին վիճակական հայի բոյա 64 ձյուն, բացում ենք դուռը, նստում ենք, դե շատ հարմար է, բան։ Toyota Управляй мечтой, հետևի դուռն ենք բացում ու նստում։ Դե ասեմ ձեզ, ասեմ ձեզ, ինքը իմ սենտրալի չափը մոտապես իրա մեջի տեղը պլյուս մինուս նորմալ է, հա։ Ու մեկը ավտո դավոճիկ ունի, ու ինքը փագում է Rolls-Royce-ի պես, է որ սխում եք։ Ապրիլ մութ է մաշնիտ մեջ, եւ խոսանք բագաժնիկից։ Բագաժնիկը բացվում է 3 ձև՝ պուլտով, սալոնից մեկը ամենաճիշտ ձևը, ֆլեշբեքա տալել են Nivis-ների համար։ Բացում ենք։ Ուրեմն իր բագաժնիկը գործարանային 348 լիտր է, բայց այստեղ իրարվել է նորագույն տեխնոլոգիա, որը կոչվում է SAP, որը փոքրացնում է բագաժնիկը մինչև 200 լիտր։ Եվ իհարկե ասեցի SAP-ը, տեսնենք ո՞նցն է ինքը։ Դե խոսանք մեքենայի ներսից։ Ինչ կա մեքենայի ներսը, համարը ոչ մի բան, շատ մինիմալիստիկ, ստեղ խոսում ենք, հա, հայլիները էլեկտրակառավարման ու ընդհանրապես որ ավտոնոմի վրա ասում ստեկլապադիոնիկ, շատերը ասում են քես ասում էտի, բայց չէ, կարոլաներ կան կոմպլեկտացիա, որ ստեղ վյոսները միջև մա ձեռով են բարձանում։ Դե ինչ կա, cruise control, cruise control-ը օպցիա է ստեղ, այսինքն եթե ավտոն վատ կոմպլեկտացիա ուներ, cruise control չէր լինի։ Ասեմ, հա, այս սրա հետ հարց չկա, շատ լավ rule, շատ լավնա, ասես միանի կարբոնը դիպաման, հարմար տակը կտրած, որ կարենաս հեշտ դուրս գաս։ Ընդհանուր ավտոն դե ամեն ինչը հասկանալի է, ստեղ հա դրած է ասես իրուն display, ինքը զավոտի sensor ու վերջ։ Զբանի մասին, սալոնի մասին չի կարելի խոսել, բայց խոսի կազիրոկ ունի։ Դաժը, բայց լույս չունի կազիրոկը, բայց հայլի ունի։ Եվ վերջ, հավանաբար այսքանը շատ кайֆ բան ունի, ներս ունի մեքենան, այո։ Դե խոսանք մեքենայից վարելուց։ Շումայզենացան заводից շատ վատն է ավտոյի, բայց դա լիքը շում կա արած վրան ու քիչ շատից լուրը ավտոմեքենան։ Մեքենայի ծախսը քաղաքում բենզինով քշվում է 10 լիտր, որը շատ լավ է։ Քաղաքից դուրս 6-ից 7 լիտր ավտոյինը զարմացրեց ինձ։ Ես չգիտե որ ինքը այսքան թանկ է։ 12 թիվ ավտոն 12000 է, կան 14000 դաժը։ Ոչ չգիտեմ, խի պետք է 11 տարվա ավտոն այդքան արժենա։ Իսկ գույքահարկը 133 ձիով լինում է 19800 դրամ, այսինքն մի հատ 20000-ով թղթադրամ։ Բայց դա չի։ Զդաչի չկա։ Ինչ վերաբերվում է արագացումին, 0-ից 100 արագանում է անհավանական 9.3 վարկանում, բայց քանի որ մեջը 18 հոգի է, մենք դա չենք ցույց տա, հետո պեչի։ 18 հոգի անցածանքը մենք այդպես ասեմ ազդեիվի։ Ուրեմն 17 հոգի է։ Մեքենայի փափուկությունը ասեմ փափուկա, ով է համաձայն իմ հետ։ Ես։ Մեկ մի հոգելով է համաձայն։ Ես։ Ա տորմուզները լավը չեն։ Հիմա Pavarotti
Wow, wow, wow. Ինչ կարծիք եք այս մեքենայի մասին? Ես դրական կարծիք ունեմ։ Բոլորը պատրաստ են։ Ով եմ, ով պատրաստ է ձեր վարձնի։ Ապե բոմբի ձեն անջած եք, էլի։ Ոնց էր, դուրն է տեկավ։ Ես սրխանում եմ։ Արմուզնայ չլավը չէ։ Խոսում ենք պլյուսից ու մինուսներից ու դե պլյուսից սկսենք քենս ավտոն առնու, որտեվ ավտոն ես կարամ ձեր հետ նկարվեմ, խոսում եմ, նկարվեմ ձեզ հետ։ Վերսի շատ ես միշտ նայում եմ ձեր հաղորդումը։ Toyota-ի գլխավոր, ի՞նչն եք դուք։ Տնորեն։ Տնորեն գլխավոր մերել է, ես Պետր այդ աշխարհին։ Այս ավտոն առնու, որտեվ ինքը անմահ ինքը չի փչանում, եթե փչան թանկա զապչաստը սրա։ Փասրա զապչաստը դաժե թանկ է չի, ինքը անվերջ է։ Հա, յուղի բան ասեմ, ամենակարևոր բանը, ուրեմն մոտորի աջ պատուշկեն յուղով պատուշկա է, որը ոչ մի կարոլեի վրա համարա փոխած, իսկ մերի վրա փոխած է, սա էքսկլյուզիվ ավտո է, չես գտնի սա միակն Հայաստանում։ 1 պլյուս կարելի հաշվել իր ծախսելը, նու միջին ավտոյի ծախսը է, 1.8 լիտրի համար քաղաքում 10 լիտրը շատ լավ է։ Եվ մինուսներից խոսենք, դե մինուսները ինքը Toyota է, Uprav-ն միջտոյա, ինքը չի կարա մինուս ունենա, իդեալական ավտո, Camry փոքրը, միակ մինուսը պլաստմասերն է ու սալոնն է բացի ռուլից, ռուլը շատ սիրուն է, շատ լավն է, իմ դուրը գայսա, ոսես տակնե կդրած որ հեշտ ենես, հիասքան ժման է, ասենք այս ավտոն մենակ ռուլի համար արժե դառնա։ Սենց ասեմ, ռուլը դնելու եմ իմ ավտոյի վրա քշեմ, կամ է առանձին սենց դնելու եմ կողքը։ Ես եմ նախագծել, շնորհակալ եմ դրական կարծիքի համար։ Միակ մինուսը ասեմ, էլի։ Հա, հա, աճվարը խամրը դա ծախը չէ։ Այդ աշխատանքները կիսատ մնացին ցունամիի պատճառով չենք հասնի, բայց սա աշխարհի ամենագեղեցիկ մեքենան է։ Եվ աշխարհի ամենաանճաշակ մարդը։ Եզրակացություն, ուրեմն եզրակացություն, ես դե ասեմ Toyota-ի ֆանատ եմ, իմ համար Camry-ից ենկոմ ավտո չկա, ամենալավ ավտոնա դա էս Camry փոքր ախպերնա։ Եթե դուք ուզում եք սովորական ավտո, նո քշվի գնա բանան են չփչանա բան, sense moment-ներ խորթ եմ տալի, պրոստը իրա գինը մի քիչ մի երկու անգամ շատ է, ինչքան պետքա լիներ։ Ես իրա գնով հավանաբար 2020-ի Ford Focus կառնեի, բայց դա այդ ամեն մեկի ճաշակնա չեմ կարա ասեմ, եւ լավ ավտոյի շոու ռեյտինգը կլինի ինչքան, հələ 7.5։ Իս դու 4։ Իս դուք 6։ Լավ է, ես 6-ը գցել եի։ Մենք հիմա գտնվում ենք Fujiyama Sari ստորոտում եւ միակ ձևը հաղթարարում է Սարը այս թունելն է։ Վերջացնում ենք այսօրվա տեսանյութը, հուսամ բոլորի դուր եկավ, միանշանակ բաժանորդակվեք YouTube-ի կանալին, հետևեք մեզ ամեն տեղերով, դա կլինի Instagram, Facebook, TikTok, բոլոր տղաների Instagram-ները ինչպես միշտ լինեն ներքևում, հիշեք այս ռեմենը միշտ պետք է գցել, իսկ մենք ուղևորվենք դեպի Fujiyama։ Աստղերը մեր երկրի ջան, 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 մարալ քեզ համար։